Անցնոշապատվա ընթացքում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը գովաբանել է Վրաստանին ու նրա կառավարությանը արևմուտքին ընդդիմանալու համար։ Նա ասել է, որ Վրաստանը արժանի է հիացմունքի, քանի որ չի մասնակցում Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին և առաջնորդվում է սեփական շահերով։ Այս հայտարարությունը Վրաստանում քաղաքական աղմուկի առիթ դարձավ։ Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեի կարծիքով Ռուսաստանի և Վրաստանի միջև ուղիղ չվերթների վերականգնումը կթեթևացնի Վրաստանի քաղաքացիների վիճակը, ինչը ողջունելի է։ Չվերթները դադարեցնելու հետևանքով 1 միլիոնից ավելի վրացի չի կարողանում մուտք գործել երկիր, դրա համար այս որոշումը լավ կանդրադառնա վրացիների համար, ասել է Կոբախիձեն։ Կոբախիձեի հայտարարությունն էլ ավելի բուրն արձագանքներ է ստացել Վրաստանի քաղաքական դաշտում և ոչ միայն Վրաստանի քաղաքական դաշտում։ Հարցին արձագանքել է նաև Ուկրաինայի դեսպանատունը։ Չի բացառել Ուկրաինայի քաղաքացիների տարհանումը Վրաստանից, եթե նրանք վտանգի տակ հայտնվեն Մոսկվայի և Թբիլիսիի միջև ուղիղ ավիափոխադրումների վերականգնումից և ռուսների Վրաստան նոր զանգվածային ներհոսքից հետո։ Նման մտահոգությամբ Վրաստանում Ուկրաինայի գործերի ժամանակավոր հավատարմատար Սերգեյ Կասյանովը այցելել է Վրաստանի արտաքին գործերի նախարարություն։ Վրաստանի երրորդ նախագահ Միխեյլ Սաակաշվիլիի մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել։ Նրա փաստաբան Շալվա Խաչապուրիձեին թույլ չեն տվել Վիվամետ կլինիկայում տեսակցել Սաակաշվիլիին։ Վերջինս նշել է, որ տեսակցությունն արգելելու մասին իրեն այլ բացատրություն չեն տվել, միայն հեռախոսով ասել են, որ տեսակցությունն արգելված է։ Նշենք, որ Սաակաշվիլին 2022 թվականի մայիսի 12-ից գտնվում է Վիվամետ կլինիկայում։ Ընտանիքի անդամների ու փաստաբանների պնդմամբ երրորդ նախագահի առողջական վիճակն օրորի վատթարանում է և անհրաժեշտ է բուժման նպատակով նրան տեղափոխել արտերկիր։ Վրաց-ռուսական սահման տանող Վրաստանի ռազմավարական Ստեփան Ծմինդա-Լարս ավտոճանապարհի Քվեշեթի Կոբի 9 կիլոմետր երկարությամբ թունելի աշխատանքներն արդեն 5-րդ կիլոմետր խորության վրա են ընթանում, իսկ տարհանման թունելի կառուցումն իրականացվում է 3820 մետր խորության վրա։ Նշվում է, որ նոր ճանապարհով Խադիի հովտի մոտ 10 գյուղի բնակիչներ ձմռանը կպահպանեն իրենց կապն արտաքին աշխարհի հետ։ Ճանապարհն այլևս չի փակվի և գյուղի բնակիչներին հասանելի կլինեն բոլոր անհրաժեշտ ծառայությունները։ Քվեշեթի Կովի ծրագրի շրջանակներում կկառուցվի ընդհանուր առմամբ 23 կիլոմետր 2 գոտիանոց ասֆալտաբետոնե ճանապարհ, 5 կամուրջ և 5 թունել։ Վրաստանի կրթության և գիտության նախարարությունը սկսել է երկրի հանրակրթական դպրոցների 2020-2021 ուսումնական տարվա շրջանավարտների ոսկե և արծաթե մեդալներով պարգևատրումը։ Կրթության և գիտության նախարարությունը դեռևս համապատասխան տեղեկություն չունի, թե երբ կստանան մեդալներ 2022 թվականի շրջանավարտները։ Հարկ է նշել նաև, որ սկսվել է հանրակրթական դպրոցի տնօրենների քննությունները, որոնք ընթանում են երկու փուլով՝ թեստավորում և հարցազրույց։ 2022 թվականին Վրաստանը զբոսաշրջությունից ստացել է մոտ 3.5 միլիարդ դոլարի եկամուտ։ Այս տարվա եկամուտը գերազանցել է 2019 թվականի ցուցանիշը։ Այս տարի Վրաստան այցելել է մոտ 5.4 միլիոն զբոսաշրջիկ։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տվյալներով 2022 թվականի դեկտեմբերին Վրաստան այցելած քաղաքացիների թվով Թուրքիան առաջին տեղն է զբաղեցրել։ Վրաց-թուրքական սարփի անցակետում մեծ հերթեր էին։